nawet nie siadł. A nawet nie siadł te kastek i czekaj sobie, kiedy jestem akcjonkiem, bo my posiadli pochodzą tu te kastek. Ես եկել եմ իմ նախաձեռնությամբ եւ միանշանակ, այսինքն նախ ակցիայի պահանջն է, որ ես կիսում եմ մեկ եւ երկրորդը բացառապես ինձ համար ընդունելի չի, ավելին ասեմ մերժելի է, երբ որ ոստիկանությունը կիրառում է անամաչափ ուժ Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ մեկ եւ մանավանդ որ պահանջը արդարացի է, բխում է մեր ի վերջո ժողովրդի ազգի շահերից եւ ի վերջո մեր նաեւ արժանապատվությունից։ Պարզ բան են ես մարդիկ ասում։ Հիմա թող քայլեն, գան, թող իրանք է գան հարցնեն, ինչ են ասում, ինչի համար են հավաքվել։ Այս մարդիկ իրենց տան ապրուստի համար չեն հավաքվել, ոչ էլ եկել են այդ նյութական խնդրի համար։ Եկել են ազգային արժանապատվության համար, կանգնել են այդտեղ, այո, եւ ես եկել եմ, կանգնելու եմ իրանց կողքին։ Իմ գործընկերները հիմա Հայաստան խմբակցության պատգամավորները շարժվում են դեպի ոստիկանության բաժիններ, որտեղ որ մեր տեղեկատվությամբ քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության արժանապատիվ իրական քաղաքացիներին տարել են ոստիկանության տարբեր բաժիններ, իրենց սահմանադրական իրավունքի կողքը կանգնելու համար, բողոքելու համար, պայքարելու համար, վերջը տարել են հիմա այդ մարդիկ ընդեղ են գնալու եւ մենք պետք է մեր ողջ հնարավորության շրջանակներում ոչ միայն կանգնենք այս մարդկանց կողքը, նաեւ պետք է օգնենք, տեսնենք ինչու՞ն է խնդիրը, որ ասենք այս ձևով այս վերաբերում, այսինքն ի՞նչ է բռնապետության են գնում վերջնականապես, ինչա չի կարելի, որ մարդիկ հավաքվել են ինքնաբուխ, կանգնել են ստեղ եւ կարծիք են ասում, որը չի կիսում այսօրվա իշխանությունը, այսինքն էս է հայ իրաց կառուցած երկիրը։ Պարոն Ավետիսյան, առաջնորդելու եք այս ակցիաները, թե ես եկել եմ իրանցից մեկնեմ, ես նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ եւ այստեղ կանգնած յուրաքանչյուրից մեկնեմ եւ ես կանգնելու եմ իրանց հետ եւ փորձելու եմ հասկանալ ինչ որ նախաձեռնի, ես հիմա տեղյակ չեմ, ինչ հաջորդիվ քայլեր կա, բայց կանգնելու եմ որպես մարդ, որպես հայ տղամարդ, Հայաստանի քաղաքացի, կանգնելու եմ ես մարդկանց։ Պարոն Ավետիսյան, մի քանի օր առաջ քորթարանակաճի պատրաստությունների ժամանակ ձեր խմբակցությունից ընտրված ԱԺ փոխոստակ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ պատրաստվում են նոր փողոցային ակցիաներ։ Արդյոք սա ավելահարմար առիթը չէ նոր փողոցային ակցիաներ։ Դրա համար ես ստեղ եմ եւ ես չէ, միայն նախ միայն ես չեմ, այստեղ դաշնակցության Երևանի քաղաքային կոմիտեի ընկերներն են, Գերագույն Մարմնի ընկերներն են եւ բոլորին լուր ենք տվել եւ հիմա մարդիկ մոտենում են։ Նախ ասեմ, որ վերևը բավականաչափ կցանում է, շատ բարդ էր մոտենալ, ես օրինակ վերևից ոտքով եմ քայլելով իջել արագ եւ վստահաբար մոտենում են մեր նաեւ ընկերները եւ այո, մենք կանգնելու ենք այստեղ, խնդիրը ինչի՞, մենակ երկու հոգով մի ժամից կլնենք 5 հոգով 10 հոգով, խնդիրը նա որ նախ կիսում ենք այստեղ հավաքված Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տեսակետը, կանգնելու ենք իրանց կողքը եւ գտնում ենք, որ խուժանությունը ոստիկանության կողմից անամաչապ ուժի կիրառումը, երբ որ մարդիկ քաղաքացին իրենց սահմանադրական իրավունքն են իրացնում եւ որ ամենակարևորը խոսում են մեր արժանապատվության մասին եւ խոսում են այն խնդիրների մասին, որ բոլորի տանը պետք է լինի քուսակցության թիվ 1 թեմա։ Պարոն Ավետիսյան, նաեւ կոչ եք անում դուրս գալ փողոց ժողովրդին, թե ոչ, եւ նաեւ ձեր մյուս գործընկերներին ընդդիմադիր։ Ես միանում եմ այստեղ հավաքված բոլոր քաղաքացիների պահանջին, այն բոլոր պահանջներին, որոնք իրենք հնչեցնում են։ Պարոն Ավետիսյան, դուք մի քանի անգամ նշեցիք, որ այստեղ իրենցից մեկն եք, դուք ձեր խմբակցության անունից, ԱԺ-ի ընդդիմադիր խմբակցության։ Ես ես պայն խմբակցության անունից, որովհետեւ մենք քննարկում չենք ունեցել, երբ որ կավարտենք քննարկումները, միանշանակ երևի նկատել եք, որ մեր խմբակցությունը պարբերաբար հաճախակի օրվա խնդիրներին վերաբերող եւ ապագա ծրագրերին վերաբերող պարբերաբար հայտարարություններ անում, դատապարտող առաջիկա անելիքներին վերաբերող եւ նաեւ նմանատիպ բողոքի ակցիաները պաշտպանող։ Ես կարծում եմ, որ մոտ ժամերին նաեւ մենք կունենանք խմբակցության դիրքորոշումը արտահայտված հայտարարության տեսքով եւ իլուր առնությամբ։ Պարոն Ավետիսյան, այստեղ այն քննարկումներ եղել է ազգային ժողովի մյուս ընդդիմադիր ուժի հետ։ Չէ, դեռ ես նոր եկել եմ այստեղ, ես ընդամենը փորձում եի ծանոթանալ իմ հայրենակիցների մանրամասն, փորձում եի հասկանալ ինչ իրավիճակա եւ ես քիչ առաջ ճշտեցի, որ մեր հայրենակիցների ոմանց տարը
կարող են նաև ոստիկանության տարբեր բաժիններ, հիմա այդ բազմակերպենք, որ նաև այցելեն պատգամավորները ոստիկանության բաժիններ, մեկ էլ փորձենք հասկանալ, թե ինչ ընթացք կա և փորձենք ի վերջո այն ինչը, որ հիմա այստեղ իրականանում է, պարզել, հասկանալ և մարդկանց տեսնել ինչով հնարավոր աշխատել։ Առնվազն իմ ներկայությամբ աջակցելու եմ, եթե որևէ այլ բան կարողանամ անել ի նպաստ այս բողոքի ակցիային, ես պատրաստ եմ, եկել եմ հենց դրա համար։ Տեղեկություններ ունեք, թե քանի աձևեր ռիսկացիա բաժանումներ։ Չէ, ես հիմա նոր հետ էի փորձում ճշտել, դեռ չեմ հասել։ Չէ, չգիտեմ, ժողով քանի մարդ են տարել 13։ Նախնական է, ես մոտավորապես 13։ Ինչպես կարող է գործնականորեն, հա, մեկ հայտարարություններ եւ այլ եւ ինչպես կարելի գործնականորեն կանխել 21-ին տեղի ունենալի հայտարար ակցիան, արդեն չասեմ ունակել եւ այլ որոշակի իհարկե տեղեկատվություն կա, որ փոքրինչ փոփոխություն են մտցրել նմանատիպ պայքարներով հանրությանը կոնսոլիդացնելով եւ մեր հանրության այն քաղաքացիները, որոնք որ տիսում են այս կարծիքը, նրանց բողոքի ձայնը բարձրացնելով։ Ես եկա մինչեւ քորթարան մտնելը, Ռուբեն Քոչարյանը հայտարարել, որ զուգահեռաբար ընդանալու է քորթարանական աշխատանքների հետ միասին այս փողոցի աշխատանքը։ Առ այսօր դա չենք տեսել, երկրորդ երեկա պատիվ ունեմ իմ պատգամավորներից մեկը խոսում էր իր հարցազրույցից, ասում է 11-րդը ես կլինեմ, եթե 10 հոգի լինեմ տվյալ ես խնդրում եմ ընդդիմադիր 11-րդ պատգամավորների, որոնք չկա, ուզեմ հասկանալ, ինչով է պայմանավորված ձեր ցուցակողականությունը, սկալեմ նկատել ցուցակողականություն չկա։ Այո, արմատապես սկալ եմ, այսինքն նկատի ունեմ, որ փողոցում չէ։ Հիմա ես ձեր հետ կանգնած այդտեղ զրուցում եմ, ինչի՞, չէ, ես նոր ասեցի, որ մեր ընկերները նախ մի մասը բաժիններ են շտապում, մյուս մասը շուտով կմոտենան եւ ես չեմ կարծում, որ հիմա ձեր գնահատականները տեղին են եւ ճիշտ են։ Այսօր բանից կարող եք հավանել, որ փողոցային պայքարի մեկնարկում։ Այսօր կարող եք հավանել փողոցային պայքարի մեկնարկում։ Գիտեք, փողոցային պայքարը որպես այդպես ինչ է դադարել, նա բերեք փաստենք, որ փողոցային պայքարը եւ ազգային ժողովում նաեւ մեր պայքարը եւ այդ նպատակը, որ ազգային ժողովում ենք այսօր եւ պայքարում ենք եւ այդ պայքարը շարունակվում է, մինչեւ որ մենք կարողանանք հասնել մեր վերջնանպատակին, այսինքն ունենալ ազգային իշխանություն, որը պետք է մտածի ժողովրդի ազգային շահերի մասին, ոչ թե այլ եւ իրենց նեղ քաղաքական շահերից դրված գործողությունների մասին։